Ես իշխանությունով հիացած չեմ, բայց չեմ կարող ինչ խոսել։ Օրինակ, այսօր լուր էր պտտվում ամբողջ համացանցով, որ մի մանկապարտեզի տնօրեն իրան շատ վատ ա պահել աշխատողների հետ։ Ու ինչ, այս ամենին արձագանքողներ են եղել ու օրենքը զբաղվել է այդ մարդով։ Լրագրողներ են գնացել, ինչ որ օրենքի ներկայացուցիչներ եւ այլն։ Այսինքն, մարդկանց նկատմամբ ոչ արժանապատիվ վերաբերմունքը տեղում գնահատականի արժանանում ու ինչ որ գործողություններ ա դրա դեմ իրականացվում։ Իսկ ինչ կլիներ, եթե դա լիներ առաջ։ Այդ աշխատողները, այդ մանկապարտեզի աշխատողները ընդամենը հիվանդություններ ձեռք կբերեին ու մոտակա տարիները կընկնեին տարբեր հիվանդանոցներ։ Ու այդպես էլ ոչ մեկ չէր իմանա, որ կան տնօրեններ, որոնց ուղղակի պետք է հանել գործից։ Դա դեռ լավագույն դեպքում։ Իսկ հիմա անցնեմ մյուս թեմային։ Այն տղայի հետ կապված ա, որ եկեղեցում ինչ որ փորձել են հրմշտելով ինչ որ վնաս հասցնել, հա, երկրի ղեկավարին։ Մի քանի վիդեո նայեցի, միտեղ սենց ողջագուրվում են, այդ տղաներից մեկին բաց էին թողել, մեկը ասում է, վայ, ինձ չես պաչել, դրակոնի հետ էր կռվել, հա, հաղթել էր դրակոնին, տենց դիմավորում էիք, թե յոթ գլխանի դևին էր հաղթել։ Լիքը կարգին մարդիկ անտեսված են, որովհետև այս սենցներին ողջունողներ կան։ Մեկը գրել էր՝ ճակատագիրը խեղեցին, էս արեցին, էնա։ Դե կներեք, օրական 100-ից ավել մարդու, կարգին մարդու ճակատագիր ա խեղվում, բայց այդ մասին ոչ մեկ չի խոսում։